Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես կառավարության տրամադրած 300 միլիոն դրամաջակցության շնորհիվ Վանաձորում 10 օրից կմեկնարկեն լայնածավալ ճանապարհաշինարարական աշխատանքները։ Դրանց ընթացքին սկսել է հետևել Անահիտ Կարապետյանը։ Վարդանանց փողոցն է տասնյակ տարիներ այստեղ հիմնանորոգման աշխատանքներ չեն իրականացվել։ Փողոցն ընդգրկվել է 12 փողոցների շարքում, որոնք շուտով կնորոգվեն։ Ամիսներ առաջ էր, երբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը դիմաց կառավարությանը Վանաձորի ճանապարհների անմխիթար վիճակը վերացնելու համար։ Խնդրի լուծման համար որոշում էր կայացվել կառավարության պահուստային ֆոնդից շուրջ 300 միլիոն դրամ տրամադրել։ Հատկացումն արդեն արված է։ Վանաձոր քաղաքին 290 միլիոն դրամ գումար հատկացնել Վանաձոր քաղաքի ներքաղաքային ճանապարհների կարգավորման, բոլորիս հայտնի է ինչպիսի վիճակում է, սա նախագահի հանձնարարականն է եղել, տրված է արդեն նախագծման գումարը, նախագծերը պատրաստ են, խնդրում եմ հաստատել հարցեր, առարկություն, շնորհակալություն։ Ինքը Վանաձոր քաղաքի և Լոռու մարզի համար կարևորագույն ծրագիր էր, իր և նպատակային նշանակությամբ և կարևորության իմաստով, քանի որ բավականին մեծ ծավալ է և կապիտալ վերանորոգումներ արված չի։ Արմեն Ջանեզյանի սեղանի նախագծերն են, մարզային ու քաղաքային իշխանությունն էլ քննարկել է ու առանձնացրել առավել բանուկ փողոցները, որոնք նաև առավել անանցանելին են։ Որոշները հիմնովին կվերանորոգվեն, որոշներն էլ մասամբ, արդյունքում 12 փողոց կազատվի իր ներկայիս տեսքից։ Մեր քաղաքի ասֆալտի ծածկույթի կարելի ասել մինչև 60-70%-ը լախորդային տարիներից եկող էր։ Փողոցը այն մասերը, որտեղ որ համատարած, այսինքն փոսային նորոգում հնարավոր չի, այդ տեղամասերը արվելու է համատարած, որտեղ հնարավոր է փոսային եղանակով, ուրեմն կանենք փոսային, որևէ եզրակարերի, նույնիսկ մարզպետի հանձնարականով եզրակարերի փոխում եւ այլն չի մցվել, այսինքն գումար ամբողջությամբ դրվել է ասֆալտապատման վրա։ Վանաձոր քաղաքի Վարդանանց, Զորավար Անդրանիկի փողոցների, Երևանյան Խճուղու, Հալաբյան, Աղայան, Ուսանողական, Շինարարների, Միասնիկյան, Նժդեհի, Շիրակացու, Թումանյան, Ներսիսյան, Զորյան, Տավրոսի 6-րդ, Թեմրճյան փողոցների եւ Լոռու հրապարակից մինչեւ Նարեկացի փողոցի անմխիթար պատկերը շուտով կդառնա անցյալ։ Ճանապարհները քշենեն, մենք մարտավարի մարդ ենք։ Դե տրամադրվելա, ուրեմն ճանապարհները ավելի բարի նպաստ կնելի քշելու համար։ Եթե նպատակին ծառայ այդ ամեն ինչը, իհարկե շատ լավ է։ Քաղաքաշինության վարչության պետը ընդգծում է ճանապարհների վերանորոգման աշխատանքների ընթացքին եւ որակին հետեւելու է Լոռու մարզպետարանը սահմանված կետով, էլ նախատեսված է նաեւ կիրառել նոր տեխնիկա, որն առավել կապահովի շինարարության որակը։ Մրցույթն արդեն կայացել է, հայտնի են նաեւ ճանապարհաշինարարների անունները։ Շահել են նախնական տվյալներով 3 շինարարական կազմակերպություններ՝ Հիդրո ՍՊԸ-ն, Շին պլյուս ՍՊ-ն և Վարմար ՍՊ-ն։ Նախագծերի մեջ նախատեսված է, որ միայն ֆրեզային եղանակով կտրում, որը որակ է ապահովում և փոսերի կտրման և նաև վերականգնման, և վերականգնումից հետո արտաքին տեսքը միանշանակ տարբերվում է նախկին կամպրեսրի միջոցով, ասենք, կտրելուց։ Այսպիսով Վանաձորի տարբեր փողոցներ օրեր անց կվերածվեն շինհրապարակների, շինարարգործի կանցնի 10 օրից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա անդրադառնանք Վանաձորցի քիմիագործների հերթական բողոքի ցույցին, նրանց դժգոհությունները լսել է Գոհար Մովսիսյանը։ 6 տարիա չենք տեսնում։ 6 տարի։ Մի երկու։ Այսինչ քրդնել է։ Վանաձոր ջեկի նախկին աշխատակիցները կրկին հավաքվել են մարզպետարանի շենքի դիմաց, ակնկալելով հանդիպել մարզի ղեկավարի հետ։ Նախկին քիմիագործներին այս անգամ լսել է փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, տեղեկացնելով, որ Արթուր Նալբանդյանը գործուղման մեջ է։ Ուրեմն մի 5 օր սպասի մարզպետը գա, ինքը տեղը չի, էլի հարաբերությունը չի։ Մենք հավատում ենք, որ նախական լսեց մեզ մեր հարցը կլուծի։ Ինչ չկապրեք, ճիշտ է կանոնը, որ ձեն հարցրեք դեր, էլի։ Դե իրան հասցնողը պետք է մարզպետն լինի, դրա համար ասեմ, ամսի 12-ին մարզպետը նոր աշխատանքի կգործի գործի մեջ։
Համսի 12-ը չէ, 13-ին 14-ին եկեք, բայց այսպես խմբով եկեք, էլի ձեզանից ընտրեք 3-4 հոգի եկեք, վստեք նորմալ խոսացեք։ Մարզպետարանի Բաքում հավաքվածների ցանկությունը մեկն է, մարզի ղեկավարը իրենց տարիներ շարունակ չլուծվող խնդրի մասին բարձրաձայնի Հանրապետության նախագահի մոտ։ Քիմիագործների պահանջը նույնն է, ինչ 6 տարի առաջ՝ ստանալ 4 ամսվա աշխատավարձն ու վերջնահաշվարկը, որ սնանկացած ընկերությունը չի վճարել 2011 թվականից։ Մեզ լուծարայինի կառավարի չեն կամասա, որ տանու են միայն մայր գումարը, որի որ մենք բոլորս համաձայնվեցինք, բայց հիմա դրա մասին ասում եմ։ Բայց որը բան վաճառվելա, հանրապետության զավոտ չի մնացել։ Էլ բան էլ չի մնացել։ Պապերն էլ մնացել։ Տանել նույնիշը վաճառը նույնիշ ասեմ, դրա գումարն ստացել են, կարող են մեր հայկական տարբերակով կարող են 100% անցան։ Կարող են 100%։ Մինչ վառն օգնել եմ չեն գտրա։ Աղրակը լենտ է գալի տղերը ապանք, որոշ են, որը պետ կատանին, ու կտրամ են կալը։ Հառավարի չէ ձեզ չի ասում են, գումար նչին ասենք, մարդակարարի պարտկատալի բյուջեի հոսանքի, մտացենք ինչ քայլի դիմեն, որ տեղական է, մեզ մարդատեղ են ասենք, վերևից ասենք, այս մարդիկ ինչ է, 150 հոգին, ուխելա գարջեր, որ գնացին ես քայլին դիմեցին։ Տարիների ընթացքում նախկին քիմիագործները բազմաթիվ դռներ են թակել, պարբերաբար ցույցեր իրականացրել, ինչպես մարզպետարանի, այնպես էլ Վանաձոր ջեկի դիմաց։ Հունիս ամսվա ընթացքում էլ շրջափակել են ընկերության մուտքը, հերթապահություն իրականացրել ընկերության դարպասների մոտ, կանխելով ապամոնտաժված գույքի օտարումը։ Իրականացված տարաբնույթ փորձերը ցանկալի արդյունք դեռ չեն տվել, քիմիագործների վերջին հույսը մնում են մարզային իշխանությունները։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում օրվա լրահոսի ամբողջական պատկերը ներկայացնում է Մոլորակի լրագրողական թիմը։ Լրումասպետ Արթուր Նալբանդյանը աշխատանքային այցով մեկնել է Ռումինիա։ Հանդարային հրդեհները շարունակվում են մնալորակարգում, Ստեփանավանի, Սպիտակի և Թումանյանի տարածաշրջաններում գրանցվել են 4 խոտածածկ տարածքների այրման դեպքեր։ Սեպտեմբերի 9-ին կվերահսկվի Լորուտ համայնքի Սուրբ Սարգիս եկեղեցին, այն կառուցվել է 1898 թվականին և վերանորոգվել միայն վերջերս։ Վերջերս Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի Բաթումի կատարած այցի ընթացքում քննարկել են Վանաձոր Բաթումի, Ալավերդի Քոբուլեթի, Սպիտակ Լևաչուրի և Ավտալա Չաքվի քույր քաղաքների բարեկամական հարաբերությունների, այլ ավելի զարգացման և նոր հնարավորությունների ներդրման անհրաժեշտության վերաբերյալ հարցեր։ 10 օրից Վանաձորում մեկնարկում են ճանապարհների վերանորոգման աշխատանքները, շինաշխատանքներն իրականացնող կազմակերպություններն արդեն հայտնի են, ճանապարհները կվերանորոգեն միանգամից 3 կազմակերպություն։ Լոռու մարզի բոլոր համայնքներում նախապատրաստվում են անկախության 26-րդ տարեդարձին, տոնական միջոցառումները մարզում կմեկնարկեն սեպտեմբերի 15-ից։ Հայցին ծառայողները մասնակցում են Սիրիայի ականազերծման աշխատանքներին։ Մափոթորիկը հասել է նաև Ֆրանսիա, այստեղ ինը մարդ զոհվել է 7 մարդան հետ կորել, 112-ը վիրավորվել։ ԱՄՆ-ն 1.5 միլիոն դոլար հավելյալ գումար է հատկացնելու Լեռնային Ղարաբաղի տարածքում ականազերծման հետագա աշխատանքների համար։ Խոսրովի անտառում ԱՄՆ-ի ժամանած անտառի վերականգնման մասնագետները կատարելու են ուսումնասիրություններ։ Ռուսաստանում ադրբեջանցի տաքսուվարորդները կողոպտել են ուղևորներին, հարուցվել է քրեական գործ։ Այսօր Բյուրական գյուղի մոտ Կահարդեհի 3 օջախ կատարվում են հրդեհաշիջման աշխատանքներ։ Սեպտեմբերի 8-ը ՄԱԿ-ի համակարգում նշվում է որպես գրագիտության միջազգային օր, այն հիմնել է ՅՈՒՆԵՍԿՕ-ն 1966 թվականին։ Մեքսիկայում տեղի է ունեցել 8 մագնիտուտով երկրաշարժ, զոհվել է 5 մարդ։ Ըստ օդերևութաբանների Մեքսիկային սպառնում է նաև Կատյա Փոթորիկը։ Կարիբյան ավազանի միլիոնից ավելի բնակիչ տուժել է իր Մափոթորիկի հետևանքով, Զոր Փոթորիկն ավերել է գրեթե բոլոր կառույցներն ու էլեկտրականությունից զրկել բնակիչներին։ Բրիտանացի դիզայները ստեղծել է նոր հագուստ երեխաների համար, որը մեծանում է երեխայի աճին զուգընթաց, կոծվածքը ձգվում է և լայնությամբ և երկարությամբ։ 47-ամյա Գվեն Ստեֆանին Բլեյք Շելթոնից երեխա է ունենալու, նրանք ծանոթացել են ամերիկյան ձայն նախագծի 7-րդ սեզոնի նկարանումների ժամանակ, բայց աստղերի հարաբերությունները սկսվել են արդեն 9-րդ սեզոնի ժամանակ, երբ և Բլեյքը և Գվենը նոր էին բաժանվել։
Էլին ճաշուն առանց ամենանուրբ ոճային աքսեսուարի շարֆի 2017-ի աշնան համար դիզայներները շարֆերի լայն տեսականի են առաջարկում, սկսած ամենաբարակ և երկար մոդելներից վերջացրած գործված կամ մորթյա մոդելներով։ Ծննդյան 38-ամյակն է նշում ամերիկացի հայտնի երգչուհի և երգան Pink-ը, որը ճանաչման է հասել 2000-ականների սկզբին։ Քիմ Քարդաշյանը մոր Քրիս Ջենների և Քրոջ Քենդալի հետ Նյու Յորքում է, վերջինն արդեն մասնակցել է Թոմ Ֆորդի հավաքածուի ցուցադրությանը, իսկ պլատինե մազերով Քիմը Քրոջը հետևել է առաջին շարքերից։ Ֆուտբոլի Ռուսաստանի երկրորդ դիվիզիոնի կենտրոն գոտու մրցաշարի 8-րդ տուրում Մոսկվայի Արարատը նվազագույն հաշվով հաղթել էր Ռիազանին։ Արարատի հաղթական գոլը 93-րդ րոպեին խփել էր ռուս պաշտպան Եգոր Տարականովը։ Ռուսաստանցի Սերգեյ Կարյակինը չկարողացավ պաշտպանել շախմատի աշխարհի գավաթի խաղարկության հաղթողի կոչումը։ Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոյանը երկրորդ շրջանում մրցում է կանանց աշխարհի քարակի չեմպիոն Չինացի Հոու Հիվանի հետ։ Բարսելոնայի թուրքի զապաշտպան Արդա Թուրանը վերադառնում է Ստամբուլի Գալաթասարայ։ Թուրքական ակումբը 2 տարով վարձակալել է 30-ամյա ֆուտբոլիստին։ Թուրքիայի տրանսֆերային պատուհանը փակվում է սեպտեմբերի 8-ին։ Ռոմի Ռոմայի լեգենդար ավակ Ֆրանչեսկո Տոտին սեպտեմբերի 18-ից կհաջախի մարզչական դասընթացների։ Կուրսերից հետո Իտալիայի հավաքականի նախկին հարձակվողը կստանա UEFA-ի B կարգի մարզչական լիցենզիա։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում օրվա հաջելի շարունակություն և հաջելի հանգստյան օրեր, ցտեսություն։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Սեպտեմբերի 9-ից 13-ը Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 9-ից 10-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք ինչպիսին է եղանակը խոստանում լինել Լոռու մարզում։ Ջերմաստիճանն արդեն իսկ բարձրացել է 1-ից 2 աստիճանով, առավելագույնը գրանցելով 32 աստիճան տաքություն։ Սեպտեմբերի 9-ին ամբողջ օրը մարզում կլինի բացարձակ արևային։ Տաշիրում սպասվում է 8-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Առավերդյում կգրանցվի գիշերը 14, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 10-ից մինչև 31 աստիճան։ Ստեփանավանում կգրանցվի գիշերը 9, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում կանխատեսվում է 15-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Երևանում սեպտեմբերի 9-ին կդիտվի 12-ից մինչև 32 աստիճան տաքություն։ 8.2-տասնորդական մագնիտուդով հզոր երկրաշարժ է տեղի ունեցել մեքսիկական Չապազ նահանգի ափին, առաջացնելով 3 մետրից էլ ավել բարձրություն ունեցող ցունամիի առաջացման հավանականություն, որը կթափվի Մեքսիկայի մի շարք ափերի վրա։ Ցնցումների էպիկենտրոնը բարեբախտաբար գտնվել է 137 կմ հեռավորության վրա Տոնալա քաղաքից և 19 կմ խորության վրա։ Հայտնի է ամենաքիչը 5 հետ ցնցումների մասին՝ 4.9-տասնորդականից մինչև 5.7-տասնորդական մագնիտուդով։ Մինչդեռ կենտրոնական Ամերիկայի մյուս ափերին Իրմա փոթորիկն արդեն իսկ հսկայական ավերածություններ է արել։ Այս փոթորիկը, որի հզորությունը հասել է առավելագույն 5 բալի, Կարիբյան տարածաշրջանում ամայացման հետք է թողել։ Ավելի քան 37 միլիոն մարդ դեռևս գտնվում է վտանգի տակ։ Այսպիսին է եղանակը երկրագնդի շուրջ։ Ցտեսություն։